Տիգրան, սա ոչ տեսիլք է, ոչ էլ քուն։ Ես հաստատ արթուն եմ։ Անցյալի մարդիկ իրականում այստեղ են։ Այդ հայացքը, ես այն միայն պատմության էջերում եմ տեսել։ Որտեղ եմ ես։ Դուք ով եք։ Դուք Սյունիքի մարզում եք, Բակունցյան Կյորեսու։ Վայր, որին հատկացրել եք ձեր ողջ կյանքը։ Ի՞նչ կասեք Սյունիքի մասին։ Սյունիքը հայի ոսկորների մեջ է։ Նա չի հանձնվում։ Սյունիքը ոչ միայն Ուրեմն, այսպիսի տեսք է ստացել իմ կտավը։ Ախր ես այն նոր եմ սկսել։ Դեռ չեմ էլ գունավորել։ Միթե մենք ապագայում ենք։ Այլ ապրել արժանապատվոր է։ Օ, մեծն աշուղ։ Դեմ չեք լինի, եթե միասին երգենք ձեր սարի սիրուն եարը։ Այո, իհարկե կլինի։ Փոքրիկ մշակութային միջոցառում կկազմակերպենք։ Կներեք, իսկ կարո՞ղ եմ ես էլ ձեզ միանալ։ Պարզապես նոր պար էի բեմադրում, հենց այս երգի ներքո։ Սարի սիրուն եար, սարի մեխակ բեր, աղջի ինչ մեխակ, սիրո կրակ բեր։ Կարծես թե դուք էլ եք գիտեն։ Այո, բժշկուհի դեղագործ եմ, Ադելաիդա Ավագյան։ Հաճելի է, Վիկտոր Համբարձումյան։ Կարծես թե այս սարքն է ուղարկել մեզ ապագա։ Բայց այստեղ բազմաթիվ սխալ միացումներ կան։ Ոչ միայն միացումներ, այլև սխալ գրված բանաձևեր։ Միգուցե շտկենք։ Հուսամ, դուք կհավանեք ներկայացրած փոքր շտկումները։ Պարոն Սարյան, անչափ գեղեցիկ է։ Ես շատ ուրախ եմ, որ ձեզ տեսա։ Ընդհանրապես, բոլորին։ Չէի կարծում, որ հայ մշակույթը վերելք կապրի ձեր պես տաղանդաշատ երեխաների շնորհիվ։ Մի հարց ունեմ։ Արցախս կանգուն է։ Գիտեք, հիմա Արցախը Դուք կարգավորեցիք սարքը։ Այո, մենք ունենք գեթ 1 րոպե ժամանակ։ Այդ հաշվարկը կգնար։ Հաճելի էր ձեզ հետ ծանոթանալ։ Այո, ես չեմ պատկերացնում, թե ինչպես ապրեցի մեկ կյանք առանց ձեզ հետ ծանոթանալու։ Ավաղ, ժամանակը քիչ է։ Հակառակ դեպքում Ես ձեզ կնվիրեմ իմ հաջորդ գլուխգործոցը։ Ես ձեր մեջ տեսնում եմ իմ ազգի անկախ ապագան։ Լի հույսերով, հավատով և սիրով։